Օրերս ոստիկանության Երևան քաղաքի վարչության Կարեն Դեմիրճյանի անվան մետրոպոլիտենի պահպանության բաժնի քրեական հետախույզները մետրոյի բարեկամություն կայարանի նախասրահից սառը զենք կրելու կասկածանքով բաժին բերման ենթարկեցին Երևանի Հրաչյա Քոչարի փողոցի 27-ամյամի բնակչի։ Երիտասարդի անձնական խոզարկությամբ հայտնաբերվեց գաղտնի փականով դանակ, մետաղական մահակ, պլաստիկի վրա ամրացված դանակ և թզբե, որի ծայրին մետաղյա սուրիր կար։ Նշանակվել է դատատեխնիկական փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։